Ճիշտն ասած, վերջին տասնամյակներում անհամեմատ շատացել են երթվողների թիվը։ Իմ կարծիքով դա գալիս է հատկապես այն բանից, որ հասարակարգ փոխվեց։ Նոր խաղի կանոններ մտան, կյանք։ Վերջապես մարդկային հարաբերություններն ավելի աշխուժացան միմյանց հետ, և երթվելու, միմյանց հավատացնելու այդ ձգտումը շատ ավելի առաջնային սկսեց դիտվել, և ահա մենք բոլորս ամեն տեղ, ամենուրեք, ամեն տարիքի, ամեն պահի սկսում ենք երթվել։ Այսօր ահա մենք խոսենք երթման մասին։ Իդեպ, որքան շատ են երթփողները, գրեթե նույնքան նաև երթնազանցները, որովհետև որպես կանոն երթվում են նրանք, ովքեր ուզում են ճգնում են ինչ-որ մի բան ապացուցել։ Շատ քչերն են, որ իսկապես արդար երթում են տալիս։ Սա նորություն չէ։ Երթվելը շատ ավելի հին պատմություն ունի, քան մեզ թվում է, և բոլոր ժողովրդերի մեջ դա կար։ Նույնքան էլ կրկնեմ, երթնազանցություն է։ Հետաքրքիր է օրինակ, որ միջնադարյան Եվրոպայում երթվելիս մարդը պետք է աջ ձեռքը դներ ավետարանի վրա։ Իսկ ահա Իռլանդիայում տղամարդիկ երթվելիս ներեցեք ձեռքը դնում էին ինտիմ մի տեղ, և դա համարվում էր ընդունելի այդ երթումը։ Միջնադարան որոշ ասպետական միավորումներում շատ տարածված էր երթվել փասյանի եփած, ուտելու համար արդեն պատրաստ փասյանի վրա, և վերջում ճաշակում էր այդ փասյանի միսը։ Պատկերացրեք, եթե մեր օրերում այդպես լիներ, շատ շատերը ինքնին կզգտեին անպայմանորեն երթվել, որպեսզի ճաշակեին փասյանը։ Անգլիայի որոշ քաղաքներում մինչև այսօր էլ հարատևում է այն երթումը, որ եթե հունվարի 1-ին տղամարդը երթվի, որ ամբողջ մի տարի չի կռվելու իր կնոջ հետ և պահպանի իր խոստումը, ապա տարեվերջին քաղաքի վարձունը նրան կնվիրի տապակած խոս։ Շատ հետաքրքիր է, որ 1144 թվականից մինչև 1908 թիվը, գրեթե 800 տարի, այդ երթումը պահպանել են ընդամենը 8 մարդ, 8 տղամարդ, մյուսները երթվելով չեն կարողացել դիմանալ, այսպես ասենք, այն գայթակղությանը, որ իրենց կանանց հետ պետք է վիճեին։ Հին ժամանակներում որպես կանոն ավելի շատ սուտ երթվում էին առևտրականները, վաշխառուները, նույնիսկ տարածված էր, որ առևտրականը ինչ-որ առանցին մի տեքստ ուներ, երթվելուց հետո մտքում անմիջապես այդ տեքստեր ասում, որպեսզի հանգարց ինքը չպատժվի սուտ երթման համար, այսինքն ինքն իր մտքում խոստովանում էր, որ սուտ է խոսել։ 1965 թվականին Ճապոնիայում ճաղատների միջազգային միությունը իր նոր անդամ ընտրելիս դարձյալ երթման տեքստ էր մշակել, և ահա այդ ճաղատը պետք է ձեռքը դրներ բիլիարդի քարի վրա, երթվել, որ իր կյանքում երբեք այլևս չի փոխելու իր սանրվածքը, և հետո մի բաժակ կոնյակ խմեր։ Սա էլ ահա ճաղատների միության երթումն էր։ Արաբների մոտ ամենասարսափելի երթումը, որքան էլ մեզ թվա, թե դա Ալլահի անունով երթվելն է, ամենևին էլ այդպես չէ։ Արաբների ամենասարսափելի երթումն այն է, որ նրանք երթվում են ամուսնալուծվել իրենց բոլոր կանանց հետ։ Շատ քչերն են իհարկե այդ ռիսկին գնում։ Հին ճապոնացիներն էլ երթման տեքստը գրում էին թղթի վրա, երթվելուց հետո թուղթն այրում էին։ Մեր օրերում ամենաաղմկահարույց, այսպես ասենք, երթումը եղավ Ֆիլիպ Կիրկորովի կողմից, ով երթվեց, որ Զվերևը համասեռամոլ չէ։ Ասացի մեր օրերում։ Մեր օրերում երթվում ենք շարքային քաղաքացիներից մինչև նախագահ։ Իդեպ, ասեմ, որ փոփոխված սահմանարությամբ նախագահի երթման տեքստը փոխվել է։ Եթե նախկինում նախագահը երթվում էր, որ ստանձնելով Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը, երթվում է անվերապահորեն կատարել սահմանադրության պահանջները, հարգել մարդու և քաղաքացու իրավունքները, ազատությունները, ապահովել Հայաստանի անկախությունը, տարածքային ամբողջականությունը, անվտանգությունը և այլն, ապա այսօր ավելի փոքր տեքստ է դարձել և ավելի քիչ պատասխանատություն է կրելու այսուհետ նախագահը, որ ստանձնելով նախագահի պաշտոնը, երթվում է հավատարիմ լինել սահմանադրությանը, իր լիազորություններն իրականացնելիս
անաչառ լինել, առաջորդվել օրենքներով եւ այլն։ Հայերի բարեկամներ, մեզանում նույնպես շատ հնուց է գալի երթվելու այդ սովորությունը եւ ասեմ, որ քրիստոնեության ընդունումից հետո դա կարծես թե սկսեց արգելվել։ Բանն այն է, որ հին կտակարանում, եթե կային շատ-շատ այդպիսի դրվագներ, ապա նոր կտակարանում մեր Տեր Հիսուս Քրիստոսի ուրեմն պատգամով երթվելը համարվեց մեղք գործել։ Սակայն արիտես, որ այնուամենայնիվ եկեղեցին չկարողացավ նաև այդ կարգախությանը դիմանալ և պարզվեց, որ նրանք ուղղակի անունը փոխեցին ուխտանել Տերիցին։ Եկեղեցու զատ աշխարհիկների երթումները հայոց մեջ հետաքրքիր ձևով էր կատարվում, ոմանք պարզապես խուզում էին մուրուքը, համարելով, որ դա ամենամեծ երթումն է, ամենաազնվագույն երթումն է, կանայք հատկապես մազերն էին կտրում, այս երկու դեպքում էլ դա հատկապես կատարվում էր, երբ որ նրանք վրեժում էին լուծելու և երթվում էին անպայման ուրեմն լուծել իրենց վրեժը։ Երթումները կային դատարաններում, ոմանք հատկապես հավատում էին այն երթմանը, եթե դա տրվել է թոնրի շրթի մոտ, հացի վրա, ավետարանի վրա, գերեզմանոցում, ընտանիքի անդամների կամ հանրության առջև։ Կային նույնիսկ երթումի միջնորդներ, որոնք գնում էին երկու վիճաբանողների միջև, հաստատում էին, թե ինչպես պետք է երթվի, ինչով պետք է երթվի, սովորական պետք է ասի պապայի սարև, թե նույնիսկ հանգուցյալների հիշատակով և այլ։ Տեսնելով հայերի այդ ձգտումը, օտարները փաստորեն, երբ որ տիրում էին Հայաստանը, տարբեր օտարներ սկսեցին շահարկել դա, ասենք ստիպում էին խաչ գծել գետնի վրա և կանգնել խաչի վրա, իբր թե դուք տեսակ, որպես հավատացյալ երթնազած եղար, փչել վարվող մոմը, կամ գիծ էին գծում գետնին, ասում էին գծից անցի, հենց որ անցավ մարդը, ուրեմն տեսեք դու չես կարող հավատացյալ հայ կոչվել եւ այլն։ Երթումը նույնիսկ տեղ է գտել Սասի Դավիթ էպոսում, շատ-շատ տեղերում, եւ հատկապես դա դարձավ Սասի Դավթի կործանման պատճառը, որ նա իր նախկին կնոջը Չմսկի Սուլթանին երթվել էր, որ կգա եւ իրենց հարաբերությունները կպարզվեն, իր ժամանակին չգնաց եւ փաստորեն երթումը պատժեց նրան, իր աղջկա ձեռքով մահացավ։ Մեծ Մհերի կինը երթվել էր, որ դավաճանամուսն չընդունի իր օջախը, սակայն երբ որ ընդունեց, նրանք երկուսն էլ մահացան եւ այլն եւ այլն։ Ինչու համար դա հիշեցի, որովհետեւ երթում ասածը սոսկ սովորական բան չէ, դրանով նույնիսկ շատ մեծ իրադարձություններ են եղել սուտ կամ ճիշտ երթում տալու հետևանքով։ Հիշենք Անին, երբ որ հանձնվեց բյուզանդացիներին, Վեց Սարգիսը եւ նրան համախոհ դավաճան, մեր իշխանները Գագիկ արքայի առջև երթվեցին, թե դու գնա Բյուզանդիա, մենք մեր կյանքով կհատուցենք հանկարծ, եթե քո մազը ծրվի, խփեցին նրան, ուղարկեցին եւ դա պատճառ դարձավ Բագրատունների հարստության գործանմանը։ Հետաքրքիր է, որ Մխիթար Գոշը իր դատաստանագրքում շատ հետաքրքիր ուրեմն հոդվածներ ունի երթման մասին։ Նախ նա գտնում է, որ երթում պետք է տալ միայն այն ժամանակ, երբ որ վկաներ չկան։ Գտնում է, որ երթվել կարող են միայն 25 տարեկանից բարձր անձինք, այն էլ տղամարդիկ։ Մինչ 25 տարեկանը նրանք ի վիճակի չեն այնպես պատկերացնելու կյանքը, որ պատահական երթուներ չտան, ասենք։ Կարող են չերթվել ծերունիներն ու հիվանդները, որոնք կարող է հանկարծ երթնարձած լինել և հավելյալ մեղք վերցրած իրենց վրա իրենց հոգիները տան, ուրեմն ծերունները կարող են և չերթվել։ Չպետք է երթվեն, շատ հետաքրքիր է, ընդհանրապես արգելվում էր երթվել անպարկեշտ և բարոյական կանանց, վերջապես հղի կանայք չպետք է երթվեին, մաքսավորներն ու վաշխառուները, որոնց գործը իհարկե մարդկանց խաբելն է, բայց թույլ էր տալիս, որ մեկի փոխարեն կարող է երթվել նաև իր հարազատը։ Մեր օրերում, հարգելի բարեկամներ, գիտեք, որ բազմաթիվ մասնագիտություններ էլ երթումներ ունեն, և բժիշկները Հիպոկրատի երթումը հարահայտ, և ուսուցիչները, և ինչպես ասեցի նախագահը, շատ շատ էր,
ամեն քայլափոխ իր կարելի լսել հորը սարև, մորը սարև, չգիտեմ այս ինչ թանգի սարև եւ այլն եւ այլն։ Բայց արի ուտես, որ այն ամենայնիվ ինչքան երթողներ, այնքան երթնազանցություն։ Եթե մենք անթադ երթվում ենք, որ պետք է արթարենք, որ արթարապրենք եւ արթարենք, որ մենք ճիշտ ենք ասում, ապա այսքան խափեությունները, այսքան ուրեմն անօրենությունները ինչպես են ծագում։ Չէ՞ որ շարքայինից մինչև նախագահը երթում է տվել, չէ՞ որ բժիշկը երթում է տվել, ազնվորեն ծառայել, ուսուցիչը երթում է տալիս, որ պետք է լավ սովորեցնել, գիտե իրեն չխնայի գիտելիքներ հաղորդելու համար, դատավորը երթվում է, որ պետք է արդար դատի, բայց նայում ենք, որ մեր օրերում շատանալով երթումը նաև երթնազանցությունն է շատացել։ Ես կուզենայի, որ դա ժամանակ, որ ունենայինք մի երթման տեքստ, երբ որ բարձրաձայն ասեր, երթվում եմ, որ ստում եմ, ինձ թվում է արդեն դրա ժամանակն է, ինչ կարծիք եք, դատեցեք ներդրել։